Դու գտնում ես, որ 9 բալային համակարգը վարորդների իրավունքները խախտում է։ Ինձ թվում է, որ 9 բալային համակարգը Երևանում, հենց Երևանում, ուղղակի անհնարին երևույթ է։ Այն տաբլիցայով ասեմ, հա, այնտեղ կնեմ բալերի հենց համակարգով, որով ինքը կա գրված, ինքը ուղղակի հնարավոր չի Երևանում։ Մենք չունենք ուղղակի համապատասխան կահավորված քաղաք, կայանատեղիներ, պարկինգներ, այդ կարմիր գծեր, փողոցների լայն, այսինքն չունենք մենք հակ, որտեղ վարորդը կարա ամբողջ օրը լինի ղեկին, օրինակ տաքսի վարորդը, օրինակ առաքիչը ու չկործնի բալեր, ուղղակի հնարավոր չի։ Մենք բոլոր խանութներ ապրանք ասնում ենք առաքիչների շնորհիվ։ Առաքիչները կանգնում են միշտ երկրորդ գիծ, 90% դեպքերում երկրորդ գիծ են կանգնած, որովհետև չկա, ուղղակի կանգնելու տեղ չկա։ Հիմա Էշերի քարավանով են տանելու ապրանքը խանութ, ո՞նց է հասնելու խանութ։ Տաքսի վարորդները իրավունք ունեն կանգնել երկրորդ գիծ, ընդհանրապես վարորդը 1 րոպեից ոչ ավել։ Չեմ շատ մանրանեմ, ռուսական համարներով մեքենաները, որը բերվել են Ռուսաստանից, քշում են հայ վարորդներ, հայկական պրավայեր, իրանց բալերը ոնց են համելու։ Իրանք մնում են դուրս, իրանք մնում են VIP կոպիտ ասած, հա։ Իսկ կարելի է գնալ Ռուսաստանից մեքենա վերել ու քշել բալեր չկործնել։ Դուք ինչ որ առաջարկություններ ունե՞ք։ Մեկ ժամանակը չէ, իսկ մեզ բալային համակարգի, վստահ եմ, որ ժամանակը չէ, այսինքն հա, քաղաքը թող կահավորվի, թող լինի բալային համակարգ։ Եթե դա կոգնի էս երթևեկությունը ինչ-որ մի ձև նորմալ ունի մեջ բերել, հա, թող լինի, բայց քաղաքը թող կահավորված լինի դրա համար։ Այսինքն ձեր հիմնական պահանջը, դուք ընդունում եք բալային համակարգը, որ քաղաքը կահավորված լինի։ Քաղաքը պիտի կահավորված լինի, համապատասխան։ Ու եթե օրենքը բոլորի համար չի, ռուսական համարներ, ասեմ, ռուսական համարներով մեքենաների հարցը ո՞նց է լինելու։ Իրանք բալերը չեն զրկվելու։ Մենք բոլորս գիտենք Երևանում ինչ է կատարվում, զոհերի թիվ այն ամենը ճանապարհներին բավականին թիվը բավականին բարձր է, գնալով աճում է վիրավորներ թիվը, նույնպես որ նայում ենք վիճակագրությունը։ Լավ, դուք հարցին ինչպեսի լուծում եք գտնում։ Ճիշտ ասած, այդ հարցի լուծումը ինձ թվում է պետք է ճանապարհային ոստիկանությունը գտնի, իմ մասնագիտականը չի դրա պատասխանը չի։ Այն իրանք առաջարկել է 9 բալային համակարգ են առաջարկում, որ ինչ ասում ես բալային համակարգը ինքը ավելի շուտ փողոցները բեռնաթափելու համար է ավտոմեքի, այսինքն թեթևացնելու, բայց ումից են թեթևացնում։ Այն մարդկանցից, ովքեր որ տուն են պահում այդ աշխատանքով, ու իրանք ասում զրկվելու են վարորդականից ոչ մահացու, ինչ-որ այդպես խախ, ոչ սատանայական խախտումների համար, օրինակ երկրորդ գիծ կանգնելու համար, այդ հերիքա, որ բոլոր առաքիչները միամասնական ընթացքում վարորդականից զրկվեն։ Ու եթե մեր քաղաքում լինելու են օրենքից դուրս մեքենաները, այդ հարցը ո՞նց այլն, ռուսական համարներով մեքենաները, իրանք մնում են օրենքից դուրս, այդ հարցը ո՞նց է լինել։ Երևի խնդիրներից մեկն է դա, բայց այնային խնդիր է, որ վարորդները ոչ բարեխիղճ են, որոշ մասը, չասենք տոկոսային առումով։ Մենք Երևանում ենք ապրում, տեսնում ենք, թե ինչ է կատարվում Երևանում։ Այստեղ էլի տաքսիստներից էլ բավականին է մեծ դժգոհություններ կան, կանգառների հետ կապված չեն թողնում մեքենա, ավտոբուսները կայանեն նորմալ, կանգնում են ավտոբուսները ստիպած երկրորդ գիծ, խախտվում է ճանապարհ երթևեկությունը, սա էլ է խնդիր։ Խնդիրներ շատ կան, բայց դրանց լուծումը ուղղակի ասած բոլորին վարորդականից զրկել այդ այս պատճառներ, իմ կարծիքով այդ լուծում չի։ Նայեք, ով որ ունի, մենք դες ես տեսել եմ լիստեում արդեն վաճառվում են բալը 75000 դրամ, բաժի մի բալը։ Արդեն վաճառքի կա։ Ով որ ունի գումար, ինքը չի զրկվի վարորդական իրավունքից։ Ինքը կշարունակի քշել այնպես ոնց որ քշելա, բալերը կառնի, եթե իրան պետք եղավ։ Հետո մենք ունենք համապատասխան ճանապարհային ոստիկանություն, որ սենց համակարգ ենք բացում, այսինքն մեր ճանապարհային ոստիկանության աշխատակիցը ստանում է 270000 դրամ աշխատավարձ ամսական։ Եթե բալի մեկ գինը, մի բալի գինը արժի 75000 դրամ, կանգնացրեց վեր ավտոտեսուչը, պիտի բալի ձրկի, ասենք 5000 դրամ, դու կանգնա պլյուս միջերոց այդ մի ցանցանքի համար երկու պատժամիջոց, իսկ ու մտել է հակասահմանադրական, ինչքան հիշում եմ, այսինքն համ գումար գանձել, համ բալ հանել, կանգնացրեց 5000 դրամ, դու կանգնա ու պլյուս մի բալ կորցնում ա։ Հիմա արդյոք այդ ավտոտեսը չի վերցնի կաշառք, օրինակ 60000 դրամ մի բալի չզրկելու համար, քի որովհետև շուկայական գին կա 75000, 10000 պակաս կվերցնի ինքը, բալի չզրկի, այսինքն մենք եղավ ոչ թե կոռուպցիան վերածավ, թանկացավ կոռուպցիան, ու էլի ով ունի փող, ինքը պրավից չզրկվի։ Լավ, ձեր պահանջները կհամարոտ ասենք, ի՞նչ եք պահանջում։ Կահավորեն քաղաքը, հետո պահանջեն, այսինքն ինչ որ իման պահանջելուց առաջ պետք է ստեղծել պայմաններ դրա համար, թող քաղաքը կահավորեն նորմալ պարկինգներ լինեն։ Ես կարամ օրինակով վերեմ, օրինակ Ամերիկայում, օրինակ Լոս Անջելեսում, որ ընտեղի հայերը գրում են շատ լավ բանա բալային համակարգը, մեր մոտ աշխատում է, կաշխատի, որովհետև իրանց փողոցներում ոչ միտեղ կայանել չի կարելի, կանգառ ոչ միտեղ չի կարելի, կան առանձին շենքեր մի քանի արկանի, որտեղ որ մարդիկ մեքենաները կանգնացնում են, ոտքով 1 կիլոմետր քայլում են, որ պետքա, նորից հետ են գնում մեքենան վերցնում են։ Մենք չունենք այդ պայմանները։
Մենք ունենք փողոցներ, որտեղ կարմիր գծից մինչև հատվածկիցը 40 սանտիմետր է, այսինքն մի կողմ, երկու կողմերն ճանապարհ է, 40 սանտիմետր, դու ուզես չուզես մեքենա այդ կեսը հանդիպակաց գոտում է արդեն։ Չունենք մենք այդ քաղաքը, այս նման պահանջների համար քաղաք մենք չունենք, հետո համակարգի մեջ, օրինակ 3 բալ անում են հանդիպակաց գոտով քշելու համար, բայց միանգամից զրկում են վարորդականից, օրինակ առանց համար քշելու համար, հիմա որն է վտանգավոր, հանդիպակաց գոտով քշելը, թե առանց համար քշելը, կամ կարելի է հարբած երկու անգամ քշել, 4 բալ է հարբած քշելը, դուգան քիչ էլ է 29,000 դրամ, 4 բալ են անում, երկու անգամ կարելի է հարբած ելնել ընդնել քաղաք, դրա համար պետք է միանգամից դատել առանց բարվելու համակարգի, բայց լոգիկա ուղղակի չկա այս ամեն ինչի մեջ, ուղղակի փողոցները դատարկել, կդատարկվեն տաքսիստներից, ես վստահ եմ մոտ ժամանակներից կկազմակերպի գործադուլ տաքսիստների կողմից, ու դրանք քաղաքը ո՞նց է մարդիկ տեղաշարժվելու, բոլորը սիրում ենք, չէ, փնովել տաքսի վարորդներին, բայց առանց իրանց ո՞նց է կազմակերպվելու այդ ամեն ինչը, որտեղ իրանցից է բեռնաթափվելու փողոց, իրանցից ու առաքիչներից։ Ինձ թվում է պետք է մինիմում Մոզամբիկի քաղաքացի լինես, Հայաստանում չեղած, որ երկրորդ գիծ կանգնելու համար Արաքիչից բալ պահես, չես կարա դու Երևանում ապրես, փողոց դու զգաս ընդհանրապես ստեղի հայ լինես, Հայաստանից օրենք ընդունես, որ բարա դու զգալիս երկրորդ գիծ կանգնելու համար, երբ որ դու օրինակ Արաքում ես անում խանութ, ինչ որ ապրեմ, ու չես կարա 30 յաշիկ կոկակոլա մի կիլոմետր հեռու կանգնես, յաշիկ տանես խանութ, օրինակ, դա պրինցիպ օրինակ եմ ասում, իրենք կարող են ստե ինչ չեն, լավ, գիտե մալային համակարգը ոչինչ չփոխվի եւ այսպես բանա ինչ տեղի կունենա, մեկ ամիս երկու ամիս հետո, մեկ ամիս երկու ամիս հետո կոնկրետ չեմ կարող ասեմ, բայց իմ տեսած պատկերը ընդհանուր ասեմ, լիքը մարդ կմնա առանց օրվա հացի փողի, լիքը մարդ, ով որի ավտոքշելով տունա պահում, շատ շատերը հնարավոր է դիմեն ռադիկալ քայլերի տունը պահելու համար, օրինակ ասեմ գողություն, եթե մարդ ունի 4 հատ երեխա ու ինքը չի կարում իր երեխեքին հաց առնի տանի, հնարավոր է այդ մարդը դիմի հանցագործության, այդ մարդը կարող է քշի առանց վարորդականի արդեն, այսինքն երբ կբռնեն կբռնեն, ու մենք որոշտեմ իտարի հետո կունենանք վերթում նստած տաքսի վարորդներ, որոնք ուղղակի երկրորդ գիծ կանգնելով վարորդականի ձեռքը վերեն, հետո բռնվել են առանց վարորդականի, գնացել նստել են, բայց ով որ ունի փող կգնա մեքենան կբերի ռուսական համարով, կքշի բադերն է կառնի ու իրան ոչ մի բան չի կարող անել։